Ժենյա, հիմա ես եմ սկսում, թե դու։ Կարող է չինգա չունգ։ Մեկից։ Հա, հա։ Չինգա չունգ։ Ահա։ Հա, սկսի։ And it's lights out and away we go! Ման ասում եմ քեզ փաստեր, դու պետք է գուշակես ում մասին է խոսքը։ F1 դեբյուտը իրա սկսել է 2021 թվականին, 21-ին։ 21-ին, այո։ Իր կարիերայի ընթացքում ամենաբարձր արդյունքը եղել է P4-ը։ Հենց այդ արդյունքը գրանցել է իր դեբյուտային առաջի տարին։ 21 թվին։ 21 թվին։ Բայց սպասի, մի քիչ մտածեմ։ Բանն է, Ալեքս Ալբոն։ Չէ։ Բայց չէ, 21-ին էլ չէր, ոնց որ։ Հա, Հիշում ասեմ, երկրպագուները նրան անվանում են էներգետիկ, երբեմն կատաղի ռադիոյի շնորհիվ, ու դրա համար ինքը ձեռք է բերել ռադիո զայրույթի համբավ։ Ախր բոլորը ռադիոներ են ինձ տարօրինակ։ Իսկ ուրիշ հուշում։ Չեմ ասի որ սեզոնի, բայց սեզոնի սկզբին առաջի երկու մրցավազքերից հետո տեղափոխվել է այլ թիմ։ Աչալով, մեկը չլինի։ Իր պաշտոնը բարձրացվել է, սենց ասած։ Լավ, Յուկի Ցունոդա։ Հա։ Լավ։ Ինքը այս տարի տեղափոխվեց Red Bull։